Ողջույն եւ բարեկալուց 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Արդար Հայաստան Կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Պարոն Նորիկյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցին հավելցան համար։ Պարոն Նորիկյան, Հայաստանի արտգործ նախարարությունը հայտարարություն է տարածել, Միրժանն ու Բայրամովը շարունակել են առաջընթացը խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին ԵԿՕՄ համաձայնագրի նախագծի շուրջ։ Նրանք համաձայնության են հասել համաձայնագրի նախագծի ևս մի քանի հոդվածների շուրջ և գրանցել փոխմբռնման առաջընթաց, միևնույն ժամանակ արձանագրելով, որ մի քանի առանցքային հարցերի շուրջ դիրքորոշումները պահանջում են հետագա աշխատանք, խոսքը սահմանազատման, ադրբեջանական զորքերի ետքաշման, Բաքու Ստեփանակերտ երկխոսության մասին է, բայց մանրամասներ չկան, թե ինչի շուրջ են համաձայնության հասել։ Սկսենք Վաշինգտոնյան հարթակից, հասկանանք ինչ հեռանկարներ կարող ենք ունենալ բանակցային այդ շրջափուլից։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Կարպիս իսկապես վերջի օրերին ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում Վաշինգտոնում ԵՌԱԿՕՄ հանդիպման համատեքստում։ Բնականաբար ես ուշի-ուշով հետևում եմ այդ հանդիպումների այդ ամբողջ գործընթացին եւ այո, դուք ինչպես քիչ առաջ նշեցիք, հայտարարվեց, որ որոշակի առաջընթաց է արձանագրվել, որոշ կետերի շուրջ հաջողվել է դրական արդյունքների հասնել։ Ես այդ հայտարարությունից կարող եմ հանգել հետևյալ եզակայությանը, որ Հայաստան ու Ադրբեջանը որոշ կետերի շուրջ արդեն ունեցել են դրական փոխմբռնում, որոշ կետերի շուրջ նոր են ձեռք բերել դրական փոխմբռնում, բայց կան սկզբունքային մի քանի կետեր, որոնց վերաբերյալ դեռևս կողմերի միջև կոնսենսուս չկա կամ կողմերը դժվար եթե կհիշեք, Բլինքենը առանձին հայտարարությամբ ընդգծում է, որ ամենադժվարին ասպեկտերը մնացել են վերջում եւ ըստ էության որպես կանոն գրեթե բոլոր բանակցությունում այդպես են անում, մեծ հարցերը թողնում են հետո։ Այո, բայց դիվանագիտության մեջ եւ կարպես նամանավան նման գեր բարդ խնդրի կարգավորման գործընթացում մենք պետք է հանգենք հետեւյալ եզակայությանը, քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չէ, ոչինչ համաձայնեցված չի եւ հետեւաբար քանի դեռ սկզբունքային հարցերի շուրջ եւ առանցքային հարցերի շուրջ Հայաստան ու Ադրբեջանը չունեն ռազմավարական կոնսենսուս, խոսել խնդրի գործընթացում բեկում մտցնելու մասին ճիշտ չէ, բայց ես ուրիշ ասպեկտով եմ ուզում գնահատել այս իրավիճակը։ Տեսեք, նույն Բլինքենը երեկ անոնսեց, որ առաջիկա շաբաթերի ընթացքում Արևմուտքի Հովանու ներքո տեղի ունենալու եւս մեկ հանդիպում ավելի բարձր մակարդակով Ալիև Փաշինյան ձևաչափով։ Ինձ մոտ այնպեսի տպավորություն է ձևավորվում, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում ամբողջ էստաֆետը վերցվել է Արևմուտքի կողմից եւ Ռուսաստանը որոշակյորեն դուրս է մղվում խաղաղության հաստատման գործընթացից կամ կամավոր է ինքն իրեն դուրս դնում կամ ուժերի հաշվեկշրի խախտման արդյունքում, ինչպես արդեն նշեցի, Արևմուտքը էստաֆետը վերցրել է իր ձեռքը եւ ըստ էության եւ այս խաղի կանոններին կարծեք թե դեմ չեն թե Հայաստանը թե Ադրբեջանը եւ մենք իրոք գնում ենք խաղաղության եւ միջպետական հարաբերությունների կարգավորման գործընթացի, այլ հարց է թե արդյունքում ինչ կարձանագրվի վերջնական այդ փաստաթուղթում։ Ես մտա վախություն ունեմ հետևյալ ասպեկտով, որովհետև ես քիչ հավանական եմ համարում, որ աշխարհակաղական որևէ միակողմանի ուժի կողմից ազդեցությամբ հարցի լուծումը կարող է իսկապես տարածաշրջանում տևական խաղաղության հաստատման նախադրյալներ ստեղծել, եթե հաշվի չառնվեն աշխարհակաղական մնացած բոլոր խաղացողների շահերը։ Այստեղ կա մտավախություն, կապրենք կտեսնենք։ Պանորիկյան, տարիներ առաջ առաջին նախագահ Տեր Պետրոսյանը ասում էր, որ Ղարաբաղյան հարցի կարգավորման բանալին գտնվում է Մոսկվայում, իր վերջին հարցազրույցում էլ ասաց, որ Մոսկվան ոնց որ թե կորցրել է այդ բանալին։ Հիմա կարող ենք ենթադրել, որ բանալին Արևմուտքում է գտնվում։ Նույնիսկ եթե բանալին գտնվում է կամ բանալին հայտնվել է Արևմուտքի ձեռքում, բայց Մոսկվան չի զրկվել այդ բանալով փակվող կամ բացվող օբյեկտի շուրջը թակարդ տեղադրելու հնարավորությունից, մենք պետք է դա արձանագրենք։ Մենք պետք է իսկապես բաց մեր ժողովրդի հետ խոսենք, եթե իսկապես Մոսկվան այնքան է թույլատրել, որ իզորու չէ ազդել տարածաշրջանի ընթացող ամենագեր կարևոր խնդրի կարգավորման գործընթացում որևէ դերակատարություն ունենալու։ Ուրեմն մենք ապրում ենք մի էպոխա,
որի վերջնական արդյունքը լինելու է այստեղից Ռուսաստանի դուրս մղումը, որովհետև եկեք պարզ խոսենք, եթե Ռուսաստանը Կրեմլը չի մասնակցում ռեգիոնի նոր անվտանգային ճարտարապետության ձևավորմանը, նա այստեղ ինչ անելիք ունի։ Ինքն ձևաստումա, որ չի մասնակցում։ Ահա, դա էի ասում, կամ ձևաստում է, որովհետև ադրբեջանական կրակոցները կամ Մոսկվայի հավելյալ լռությունը, կամ Մոսկվայից եկող սիգնալները այն մասին, որ կարգավորման հիմքում պետք է դրվի Հերակոմ հայտարարության դրույթներ, այսինքն 2020 թվականի նոյեմբերի 9-ի դրույթյան հայտարարություն, վկայում են մի բասի, որ Մոսկվան այդքան էլ հեշտ չի նահանջելու և Մոսկվան փորձելու է այնուամենայնիվ փորձելու է պահպանել իր կարգավիճակը։ Հիմա ինչ արտացոլանք դրսևորում կստանա սա, մի քիչ բարդ է ասելը։ Պարոն Օրիկյան, իհարկե բանակցելը միշտ լավ է, ճիշտ է, բայց այնուամենայնիվ Վաշինգտոնյան բանակցությունները ստվերվեցին կրակոցներով, ուզում հիշեցնել, որ Ադրբեջանը հենց նույն օրը, երբ որ մեկնարկեցին բանակցությունները, հրետանային կարգեր բացել Մարտունու և Մարտակերտի ուղությամբ, ունեցանք զոհեր, վիրավորներ, և ևս մեկ անգամ կրկնեմ, գործընթացը ըստ էության դրանով մի քիչ ստվերվեց, Նիկոլ Փաշինյանն էլ արձագանքեց կառավարության նիստի ժամանակ, նշել է, որ Ադրբեջանը դրանով փորձում է հայաթափել Արցախը, տապալել Վաշինգտոնյան հարթակը, բանակցային գործընթացը, իսկ Արցախի խորհրդանիցը կոչ են անում ընդհանրապես դադարեցնել բանակցությունները, որովհետև Ադրբեջանը ապակառուցողական դիրքորոշում է արտադրել։ Ավելի ընդգծեմ, որ Ադրբեջանը երբեք չի թաքցրել, որ ուժի միջոցով հարցը լուծելու ռեսուրսի մասին և դրա հնարավորության մասին, և անկեղծ պետք է ասեմ, ես չեմ ցանկանում այսպես ասած չարագուշակությամբ զբաղվել, բայց ես հեռու եմ այն մտքից, որ Ադրբեջանը փակել է իր զինվորական պայեսները, և չեմ բացառում, որ ինքը փորձ անի ռազմական ուժի միջոցով ամբողջական գերիշխանության հաստատման փորձ իրականացնել, նախաձեռնել Արցախի նկատմամբ, ընդ որում շատ տեսանելի ապագայում, որովհետև իրենց պաշտպանության նախարարի հայտարարությունները մեկ կորպուսի մակարդակով Արցախի բանակի հետ խնդիրները լուծելու, իրենց հասարակության մեջ ընթացող կարոշչական ֆոնը, պատերազմի անոնսի վերաբերյալ անընդհատ հիշեցումները թույլ են տալիս արձանագրել, որ այո, չի բացառվում, որ Արցախը Ադրբեջանը փորձի ռազմական եղանակով ամբողջական գերիշխանություն հաստատել Արցախի նկատմամբ։ Սա ունի նաև որոշակի ասպեկտ այն առումով, որ երկու տարի անց լրանում է ռուսական խաղապահ առաքելության մանդատը, և դատելով Ադրբեջանի վարած քաղաքականությունից, իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի այդ մանդատը չերկարաձգվի կամ ռուսական զորքերը դուրս գան Արցախից։ Հետևաբար այս ասպեկտում, որտեղ հիշեք, Արցախի խնդիրը իրենք տիրաժավորում են, ներկայացնում են որպես Ադրբեջանի ներքին խնդիր, իրենք վերջի ամիսների ընթացքում պարզապես պատրեցի և աղբանոցը նետեցին Եռակոմ հայտարարությունը, փակելով ամբողջական ձևով Լաչինի միջանցքը, բլոկադայի ենթարկելով Արցախահայությանը, հումանիտար աղետ ստեղծելով այնտեղ, և ըստ էության իրենք նաև որոշակի կոնսենսուս կա միջազգային հանրության մոտ Ադրբեջանի տարածքային ամբողջականության առումով ներառյալ Արցախը, և իրենք կարողանում են այս Հայաստանը ոնց որ այդ կոնսենսուսի մի մասն է բաղկացուցիչ մաս, այո, կազմում ոչ թե Հայաստանը, Հայաստանի գործող իշխանությունը, պետք է դրանք ուրիշ բաներ։ Պարոն Օրիկյան, հիմա ձեր ասացի համատեքստում բանակցությունները զսպում են ադրբեջանական ագրեսիան, թե էլ ավելի են մղում նրան գնալ ագրեսիայի։ Ոչ, բանակցությունները ոչ թե զսպում են, բանակցություններով Ադրբեջանը հասկացել է մի բան, որ ինքը փոքրիկ ռազմական էսկալացիաներով հաստում է իր նպատակին, այն ինչի չի հաստում բանակցությունների միջոցով։ Իմ մոտ ուրիշ հարց է առաջանում։ Տեսեք, առերևույթ Հայաստանը կատարել է Ադրբեջանի գրեթե բոլոր պահանջները, ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, հրաժարվել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքից, պատերազմում պարտություն է կրել, վերադարձրել է սահմանները, չի պահանջում ռազմագերիներին, այսինքն Ադրբեջանի պահանջները բավարարվել են։ Ավելին, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պատրաստ է երեք ուղղությամբ կոմունիկացիաները ապաշրջափակել,
Բայց կարծեք թե հարցը չի կարգավորվում։ Էլ ինչ են ուզում։ Էդ է ես ասում, ես մի 10 օր առաջ եմ դրա մասին հրապարակային խոսել, այնպեսի տպավորություն է, որ Ադրբեջանի ակնկալիքներն ու ախորժակը ավելին է քան դրված է օրակարգում։ Իսկ միգուցե պետք չէր ինչ որ պահանջներ բավարարել, հա։ Տրամաբանական հարցը բարձրացնում, որովհետև ես միշտ այն կարծիքին եմ եղել եւ հիմա էլ եմ, սա իմ ռետորիկայում երբեք միլիտարիստական շեշտադրումները գերակա չեն եղել, բայց ես խորապես համոզված եմ հետեւյալ Ադրբեջանի քանի դեռ համարժեք հարված չհասցվի դիվանագիտական ճակատում, ռազմաքաղաքական տիրույթում, նա չի կանգնելու, նա կանգ չի առնելու, որովհետև Ադրբեջանի վարած քաղաքականության հիմքում ոչ թե մենակ ռազմական կոմպոնենտն է, այլև գաղափարական, քարոշչական, պատմագիտական կեղծ, քաղաքական արմենաֆոբիան, արմենաֆոբիան է, այո, այսինքն նրանց ընկալմամբ մենք հիմա ապրում ենք արևմտյան Ադրբեջանում, ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածք արևմտյան Ադրբեջան է, եւ նրանք ստեղծել են համապատասխան ենթակառուցվածքներ արևմտյան Ադրբեջան անվանումով, կազմակերպություն, բացահայտ տարածքային հավակնություններ են դրսևորում Սյունիքի նկատմամբ, Գեղարքունիքի նկատմամբ, եւ չեն ասել, որ 29800 ճանաչում, այո, չեն ասել, այս ֆոնի վրա բնականաբար իրենց Հայաստանի լոյալ քաղաքականությունը դիտարկվում է վախկոտության, պարտության հետ։ Դա սխալ ընկալում պետք է համարվի այնուամենայնիվ, որովհետև Ադրբեջանը պետք է հասկանա, որ մենք ռազմավարական թիկունք չունենք, էլ նահանջելու որևէ ռեսուրս չունենք եւ Հայաստանի Հանրապետության տարածքը չի կարող սակարկել։ Այսինքն ատամապես ցույց տալ։ Իհարկե ատամապես ցույց տալ։ Ես միշտ եմ այդ կարծիքին եղել։ Այսինքն գիտեք ինչ, եթե ես ինձ համար ոչ մեն անբարոյական են, այլ բացարձակապես դատապարտելի են այն հանգաման, այն պատճառաբանությունները, որ մենք ունակ չենք, որ չգիտեմ մենք թույլ ենք, չգիտեմ, այս բոլոր այդ պարտվողական շեշտադրումները։ Բայց ախար միս խնդիրն էլ կա, եթե ատամ ցույց տան, պարոն օրեկան, կարող է տպավորություն ստեղծվի, թե հայկական կողմը ապակառուցողական է, իսկ եթե այդ տեսակետը հաղթի, ապա Ադրբեջանը հարցակվելու ագրեսիայի լեգիտիմ հիմք չստանա։ Հայաստանը ոչ թե ապակառուցողական է, Հայաստանը ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն ինքնապաշտպանության իրավունք ունի, բացեք ՄԱԿ-ի կանոնադրությունը, որտեղ ցանկացած պետության իրավունք է վերապահված ինքնապաշտպանության։ Հայաստանը տարածքային հավակնություններ որևէ պետության նկատմամբ չունի, Հայաստանը ճիշտ հակառակը պաշտպանում է ագրեսիայից, ինքը չի սանձազերծում որևէ ագրեսիա։ Իսկ ինչի պաշտոնական Երևանի ներկայացուցիչները երբեք չեն հակադարձում Ադրբեջանի ներկայացուցիչներին, երբ վերջիններս պնդում են, որ Հայաստանը օկուպացրել է տարածքներ։ Որ տարածքների մասին է խոսքը։ 7 շրջանների։ Հայկական կողմը վերջին 3 տարին չի հակադարձում այդ փաստարկին։ Ես չգիտեմ, այդ հարցը պետք է իրենց տակ, բայց ՄԱԿ-ի 4 բանաձևերում էլ Հայաստանի Հանրապետության մասին չի հիշատակումներ չեն արվում, խոսվում են տեղական հայկական կազմավորումների մասին։ Իսկ դրանք բոլորովին ուրիշ բան է։ Ձևակերպում ոնց որ արդեն տարալուծվել է եւ վերադրվում է Երևանին։ Չէ, կներեք, Փաշինյանի դատողությունները կամ Փաշինյանի իշխանության ընկալումները կամ յուրովի մեկնաբանությունները չի կարելի տեղայնացնել եւ դրանք հարմարեցնել Հայաստանի Հանրապետության հաքին, դրանք բացարձակապես պարոն Օրիկյան, մի փոքր խոսենք քնիչ հանձնաժողովի մասին, 44-րդ պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող քնիչ հանձնաժողովի վերջին երկու նիստերին առաջինին մասնակցեց Նիկոլ Փաշինյանը, հանդես եկավ ստվար զեկույցով, արդեն երկրորդ անգամ հարցում պատասխաններ նրա եւ հանձնաժողովի անդամների միջեւ։ Փաշինյանի նշած հաստարկներին արձագանքել է գլխավոր շտաբի նախկին պետ, գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը, կարդացել եք այդ հայտարարությունը։ Այս բանավեճի վերաբերյալ ինչ կասեք, ես ուզում եմ ուղղակի ավելացնել, որ Օնիկ Գասպարյանի հակադարձումը զուտ զինվորական ռազմաքաղաքական բնույթ էր կրում ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի զեկույցի։ Ինչ կասեք։ Շատ լավ, ես ուշադրությամբ հետևել եմ Փաշինյանի երկու հանդիպումներին քնիչ հանձնաժողովում, ավելին ասեմ, հունիսի 26-ին ես ինքս ծավալուն 44 հարց վարչապետ Փաշինյանին պատկերավոր վերնագիրը կրող հարցաշար եմ հրապարակել մամուլում, որտեղ անդրադարձել եմ։ Դուք ինչի՞ դուք այդ հանձնաժողովում չեք։ Ես չեմ գնացել պարզապես այդ հանձնաժողովում, որովհետև այնտեղ մեզ ուրիշ բան ասված, որ մենք ունենալու ենք հավասար իրավունքներ, որոնց դրական կարգավորումներ են։ Բնա այդ աշխատած մարդիկ ես թվում լավ կլներ, որ ես շատ լավ, բայց կարգավիճակի հետ կապված խնդիր կար, բայց ես չափից դուրս կարևորում եմ քնիչ հանձնաժողովի գործունեությունը, որովհետև կարպես ես խորապես համոզված եմ, քանի դեռ մենք չենք իմացել ճշմարտությունը, քանի դեռ 44-ը աղետալի
պատերազմի բռնակման ու պարտության պատճառների մասին հայ ժողովուրդը չի իմացել, ոչ չկարող առաջացնել։ Այդ հանձնաժողովը կտա թե չի տա բոլորովին, այլ հարցա, բայց Pașinani aspe bolore, megavore, bați în zanit. Pașinani, când ești ansamblat jocul, unețați, ieluiti, araci, orva, ieluite, hetevialne, vor, hai asta ne-a înrăbit în nahor bolori și hanuciunere. Tapalele în arța, ca marțan, carca vor mangorți în tață, ești ce unețel, henare vor ți-un vor vedea vă pe cum meținelu, e în ce hangesele agătali paterasmi. Bați te bolore vin uriș harțele în aracianum. Այսօրվա իրականության հետ կապկար թե չէ, կապկար թե չկա, նմանատիպ հարցը վես Ներ Դավիթ Սանասարյանը, այո, ես այդ հարցը, ես հունիսի 26-ին եմ բարձրացել այդ հարցը, եւ ես ակնկալում եմ, որ Փաշինյանը այդ հարցի վերաբերյալ ավելի ընդգրկում բաց պատասխաններ, ոչ թե ընդգծել, որ իր մտքով անցել է, իսկապես ինչու Սերժ Սարգսյանը այդքան հեշտ հանգիստ, այսինքն Նիկոլ Փաշինյանը մտքով անցել է, որ իշխանությունը իրան հեշտ տվել են Ղարաբաղյան հակամարտության պատճառով, այո, այո. Եթե շատ լուրջ դրամաբանություն կա։ Եթե դրա մասին իմանանք 5 տարի հետո։ Այո, ես դրա մասին խոսել եմ մեր կուսակցության հիմնադիր համագումարում 2021 թվականի փետրվարի 20-ին։ Ես ասել եմ Նիկոլ, թող ամբողջ ազգը քեզ դավաճան անվաներ, բայց դու դուրս գայիր ժողովրդին 2018 թվականի մայիսի 8-ին, երբ որ մտնում էր վարչապետի գրասենյակ, ցույց տար Սերժի ստացած ժառանգությունը, ասել որ ժողովուրդ նախորդ բոլոր 3 իշխանությունները տապալել են Արցախի հակամարտության կարգավորման գործընթացը, որ միջազգային հանրությունը չի ճանաչում Արցախի իշխանությունը, Արցախի հանրապետությունը, որ երբեք չեն ճանաչելու Արցախի անկախությունը, որ Ղարաբաղը Հայաստան չէ ու վերջ, որ Ղարաբաղի պայքարը ենք հասցրել են մի քրիտիկական իրավիճակի, որ ամեն ինչը միշտնալ պարոն Օրիկյան, էլ կշարունակեք, եթե հիշում եք պաշտպանության նախկին նախարար Դավիթ Օնարյանը Միացյալ Նահանգներում այսպիսի մի միտք էր արտահայտել, այսինքն փոխել էր նոր լոզունգ էր առաջ քաշել մեր դոկտրինի համար, նոր պատերազմ, նոր տարածքներ, այս վերջերս ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբենյանը, որը միաժամանակ նաև Թուրքիայի հետ երկխոսության բանակգնացն է մեր կողմից, նշեց, որ Դավիթ Տոնոյանի այդ հայտարարությունը չի դարձել պետական քաղաքականության ուղղություն։ Ես ձեզ այդ ֆոնի վրա խնդրեմ, հորդորում եմ, դուք մի հատ ծանոթանաք Սևրի պայմանագրի 100-ամյակի կապակցությամբ պատերազմից 1 ամիս առաջ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության եւ Նիկոլ Փաշինյանի ուղերձներին եւ Արմեն Սարգսյանի ուղերձներին, եւ այդ ֆոնի վրա դուք մի հատ ուսումնասիրեք եւ իրենցից ակնկալեք իրենց պատկերացումները Հայաստանի ռազմաքաղաքական իրադրության, տարածաշրջանի ռազմաքաղաքական իրադրության, տարածաշրջանի պետությունների ռազմաքաղաքական հաշվեքշրի, պատերազմի հավանականության մասին։ Բայց վերադառնանք քնիչ հանձնաժողովին, Օնի Գասպարյանի ասածներին, Օնի Գասպարյանը երեք սևով սպիտակի վրա մեղադրեց կոնկրետ իր հայտարարությամբ Հայաստանի քաղաքական ղեկավարությանը պատերազմի ընթացքում ճիշտ չկողմնորոշվելու եւ համապատասխան համարժեք քայլեր չձեռնարկելու, պատերազմը ճիշտ ժամանակին կանգնեցնելու եւ քիչ կորուստներ ունենալու համար, սա լրջագույն մեղադրանքն է։ Սա այն Օնի Գասպարյանն է, որի մասին Նիկոլ Փաշինյանը 2 տարի առաջ արտահայտ քաղաքական ընտրությունների ժամանակ ասում էր, որ Օնի Գասպարյանը Շուշիի համար հենա պետքա պատասխան տա։ Ես մինչև հիմա ես բազմաթիվ անգամներ եմ բարձրացնել այդ հարցը, ի՞նչ ա եղել Շուշիում։ Շուշին հանձնել եք, ծախել եք, վաճառել եք, ի՞նչ ա եղել, որ պահեն։ Ինչ ա եղել Շուշի, բայց ինչի համար պետքա պատասխան տա Նիկոլ Օնի Գասպարյանը Շուշիի համար։ Եվ երբ պետքա պատասխան տա, բայց որ Օնի Գասպարյանը Շուշիի համար պետքա պատասխան տա։ Հոկտեմբերի 22-ին ըստ Դավիթ Շահնազարյանի, որը հանդիսացել է Հայաստանի անձնային անվտանգության ծառայության տնօրեն, հոկտեմբերի 22-ին զանգահարում է Հայաստանի ազգային անվտանգության ղեկավար աշխատած մեկ այլ մարդու, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին, ու հեռախոսի միջոցով հարցնում է, ասում է, պարոն նախագահ, երբ ըստ ձեզ Հայաստանի ղեկավարությունը կկանգնեստի պատերազմը, Սերժ Սարգսյանը 2020 թվականի հոկտեմբերի 22-ին հեռախոսի միջոցով Նիկոլի մասին ասում է հետևյալը, ասում է, մինչև սա Շուշին չհանձնի,
պատերազմը չի կաննելու։ Հիմա ես քնիչ հանձնաժողովի ուղված Նիկոլ Փաշինյանին ուղված հարցերի մեջ այդ հարցը լի ընդգծել։ Ես ձեզ զեկուցվել եմ Սերժ Սարգսյանի ու Դավիթ Շահնազարյանի հեռախոսազրույցի մասին։ Դուք իմացել եք Սերժ Սարգսյանի որտեղից այդ վստահությունը, որ քանի դեռ դուք Շուշին չհանձնեք, պատերազմը չի կանգնելու։ Եթե Սերժ Սարգսյանը հոկտեմբերի 22-ին գիտեր Շուշին հանձնելու պահանջի մասին, այդ ո՞նց է դուք չգիտեիք։ Եթե դուք գիտեիք հոկտեմբեր ամսին, որ Ադրբեջանի ախորժակը Շուշին է, անձամբ դուք ի՞նչ եք արել, որ ադրբեջանցիները Շուշի չհասնեն, Շուշի մատույցները չհասնեն։ Եթե քննիչ հանձնաժողովում քննարկվում է, որ հայկական կողմը ունեցել է 117,000 զինվորական, ինչպես է հնարավոր եղել Շուշիի հանձնումը, կամ առանցարակ Հադրութի անկումը, ինչպես է հնարավոր եղել, կամ եթե Օնի Գասպարյանը պետք է պատասխան տա Շուշիի համար, այդ նույն Օնի Գասպարյանին դուք ինչի համար եք հոկտեմբերի 15-ին գեներալ գնդապետի կոչում տվել, այդ որ բացառիկ ծառայության համար է դրան կոչում տվել, երբ դրանից 3 ամիս առաջ Օնի Գասպարյանին գեներալ լեյտենանտի կոչում էիք տվել։ Ինքը բացատրեց զեկուցում Նիկոլ Փաշինյանին։ Այստեղ հետո այդ հարցը լա բարձրացվել իմ կողմից։ Դուք ո՞ր բացառիկ ծառայությունների համար եք գլխավոր շտաբի պետի առաջի տեղակալին ու համապատասխան զորամիավորման հրամանատար գեներալ մայոր Անդրանիկ Փիլոյանին ազգային հերոսի կոչում շնորհել Տիրան Խաչատրյանին, երբ հիմա այդ որ երբ այդ օրերին հոկտեմբերի 15-ին Հայաստան հայկական կողմը ամեն օր տարածքային ու մարդկային մեծ կորուստներ էր կրում, դուք ո՞ր բացառիկ ծառայությունների համար եք այն Տիրան Խաչատրյանին, որ այսօր ձեզ հիմար է անվանում, այն Անդրանիկ Փիլոյանին, որն այսօր մեղադրվում է բաքսի միջոցով, բաքսի ուրեմն կացայի ձևով կաշառք ստանալու մեջ, ինչի համար եք արել դուք ով է հերքում։ Բնականաբար արմեգության կանխարգելվածը հարգելով մենք հետևենք գործի դատավարական ընթացքին, բայց այստեղ խնդիրը այդ անձին չէ, խնդիրը Նիկոլ Փաշինյանն է, այսինքն այդ ազգային հերոսի կոչում շնորհելը այդ ինչ մի այդքան պարզունակ գործընթաց էր, հա, այսինքն գլխավոր շտաբի պետը վերցնում է հեռախոսը, զանգում է Հայաստանի Հանրապետության վարչապետին, ասում է անուն ազգանուն եմ ուղարկում, այս մարդկանց ազգային հերոսի կոչում դու տվեք, դուք էլ վերցնում տալիս է։ Պարոն Օրկան, Օնի Գասպարյանի տեքստը ինչ եզրակացությանը մեզ բերում։ Օնի Գասպարյանի տեքստը ավելի շատ ռազմական ասպեկտով է նշված, բայց տեսեք խնդիրը հետևյալն է, Օնի Գասպարյանի շեշտադրումները շատ ուշագրավ են, այնտեղ նշվում է, որ սոցիալական ցանցերի թույլատվությունը հանգեցրեց նաև այսպիսի արդյունքի, վարձկաների, որ մի քիչ բան նկատորեն պետք է մոտենալ այդ հարցին, այսինքն մասնավոր ռազմական կազմակերպությունների ներգրավումը, ներգրավման արգելքները խոչընդոտեցին կամավորականներին, սրանք շատ լուրջ մեղադրանքներ են, դաշտակիցների հետ հարաբերությունների, համապատասխան ռազմատեխնիկական կամ զինամթերքի մատակարարման խնդիրները, դիվանագիտական, այո, առաջինը ես որ ընդգծեցի հենց դա էր, որ ինքը Հայաստանի քաղաքական ղեկավարությանը մեղադրում է դիվանագիտական գործընթացում ձախողվելու և ճիշտ չկողմնորոշվելու միջոցով այսպիսի լեգիտիմացնելով ադրբեջանական ագրեսիա, այո, ըստ էության սա մեծագույն մեղադրանք է։ Ես երեք գիշեր եմ անդրադարձել իմ Facebook-յան էջում դրա մասին, որ ըստ էության Օնի Գասպարյանը չափից դուրս լուրջ մեղադրանքներ է ներկայացնում գործող քաղաքական ղեկավարությանը պատերազմի պարտության մեջ, մեղադրելով նրանց ըստ էության։ Հետևաբար այս փոխադարձ մեղադրանքների ֆոնի վրա մեկ տարական հարց է առաջանում. Ո՞վ է ղեկավարել բանակը, պարոն վարչապետ։ Դուք, Հայաստանի պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբպետը, ընդհանրապես Արայիկ Հարությունյանը որպես Արցախի Հանրապետության նախագահ ինչ դերակատարություն ունեցել։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուզում եմ իմանալ, որտեղ Օնի Գասպարյանը չափից լուրջ հարցադրում է բարձրացնում, ընդ որում չափից լուրջ բաներ խոսում է Նիկոլ Փաշինյանը ինտրիգների մասին Օնի։ Այո, Օնի Փաշինյանը ինչ ասում, ասում է ինձ զանգում էր Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, ինձ զանգում էր գլխավոր շտաբպետը ու նրանց տեղեկությունները հակասում էին իմաց։ Հիերարխիկ ղեկավարումը ում կողմից է իրականացվել, ով է ղեկավարել մեր բանակը։ Կառավարման խզում է հայտեկել։ Այո, այդ կառավարման խզման մասին ես խոսել եմ դեռևս այն ժամանակ, երբ որ Դավիթ Տոնոյանի պաշտոնակությունից հետո Դավիթ Տոնոյանը լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում լրագրողի այն հարցին, թե որն էր մեր պարտության պատճաններից մեկը, Դավիթ Տոնոյանը շատ ազդվորեն ասում է, ասում է մեր պարտության պատճաններից մեկը վարչապետ, գլխավոր շտաբ, պաշտպանության նախարարություն, Արցախի ՊԲ, այս կապի խզումներ,
Այսինքն, այլ կերպ ասած, ժողովրդական լեզով ասած, հարգելի Կարպիս, շունը տիրոջը չի ճանաչի պատերազմի ժամանակ, ով ինչպես հասել է ղեկավարել է մեր բանակը։ Մենի գասպանը գրել էր, որ ասում է առաջարկվել է այդ ամբողջ տեղեկատվությունը կուտակել Արցախի շտաբում նոր բերել Երևան։ Ոչ թե պետք է այտենց լիներ, պետք է առաջարկվեր, դա այդպես պետք է լիներ։ Պատերազմի ղեկավարման պաշտպանության պլանի համաձայն պետք է ամեն մեկը պատերազմական գործողությունների ընթացքում Կարպիս պետք է իմանար իր անելիքը, իր ասելիքը, իր ասելիքը անգամ, ամեն ինչ պետք է կանոնակարգված լիներ, բայց մենք ունեցել ենք փնթի պետական կառավարման հետ, որի արդյունքը հանգեցրել է Սաղետալի պարտությանը, ինչի մասին է խոսքը։ Եվ հիմա եկել է հաշիվ պահանջելու ժամանակը, հաշիվ տալու ժամանակը։ Ո՞վ է մեղավորը պատասխանատու այդ փնթի կառավարման համար։ Կարպիս, դու այնքան միամիտ հարցեր ես տալիս ազդեցությանը մասում։ Որը իշխանություն է, պատասխանատու է, Նիկոլ Փաշինյանը պատասխանատու է ամբողջությամբ իր իշխանության հետ 2018 թվականի մայիսի 8-ից հետո Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած ցանկացած գործընթացի համար, նույնիսկ եթե նախկիները իր ջեբն են գցել Արցախյան պատերազմի դառը պարտությունը, ելի ինքն է մեղավոր, որովհետև ինքը պարտավոր էր մայիսի 8-ին իր գրպանից հանել Ղարաբաղի խնդիրը ու ցույց տալ հայ ժողովրդին, ասել ժողովուրդ ջան, Սեր Սարգսյանը իմ գրպանում գցել է Ղարաբաղի խնդիրը, բայց չեմ ուզում այն իմ գրպանում պահել, որովհետև եթե ես իմ գրպանում պահեմ, այդ գրպանում պահածը ռումբա պայթելու է, ինձ էլ է կործանելու, ձեզ էլ միասին։ Ինքը պարտավոր էր, բայց ինքը ի՞նչ արեց, ինքը շարունակեց Ռոբերտ Քոչարյանի և Սեր Սարգսյանի քաղաքական գիծը, որտեղ իմ կողմից բարձրացված հարցերի մեջ կար հետը։ Ինչ է այդ հարցը, ինչ նպատակ են հետապնդել Ռոբերտ Քոչարյանն ու Սեր Սարգսյանը ստատուս քվոյի պապանման քաղաքականությամբ առաջնորդվելիս, արդյոք ժամանակի ձգումը բխում էր հայկական կողմերի շահերից, բա դու ինչ արեցիր պարոն Փաշինյան, երբ որ եկար նստար այդ աթոռին, եթե ո՞րն է եղել քո կոնցեպտը, Ղարաբաղի հարցի լուսման քո կոնցեպտը ո՞րն է եղել, դու ինչով ես զբաղված եղել 2 տարի մինչև պատերազմի բռնկումը, դու ունեցել ես սեփական կոնցեպտը, դու ինչի շուրջ ես բանակցել Ալիևի հետ, դու ինչի շուրջ ես բանակցել Լիակը Միսկի խմբի համանախագահ երկրների հետ, եթե դու չես շարունակել Քոչարյանի ու Սերժի գիծը, արդյոք ձեր ծրագրերում Տիգրան մեզ դառնալու հավակնություններ չեն եղել։ Դուք երբ հասկացաք, որ աշխարի որևէ երկիր չի ճանաչելու Արցախը որպես անկախ պետություն։ Մարդը ասեց, այդ իր սխալն է, որ չի ասել 2018 թվականին։ Հա, մենք էլ այդ սխալներից ենք խոսում, էլի Կարպիս, մենք կարող ենք բան ենք խոսում, մենք էլ ենք այդ սխալներից ասում, էլի մենք էլ ենք ասում, որ դա սխալ էր։ Նապոլեոն ասում էր, դա հանցագործություն չէ, դա սխալ է, մենք էլ ենք ասում, դա հանցագործություն չէ, դա սխալ էր, դա մեծագույն սխալ էր։ Լավ, պարոն Օրեկյան, էլի բազմաթիվ հարցեր մնացին, որ արժեր քննարկել, դա էլ մի ուրիշ առիթով, մյուս անգամ։ Շնորհակալ եմ, պարոն Օրեկյան, լավ եղեք, հանդիպենք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Արթար Հայաստան կուսակցության նախագահ Նորայն Օրեկյանը, առայժմ։